Օձունի նախադպրոցական հաստատություն, համայնքային ոչ առևտրային կազմակերպությունն իր մեջ ներառում է 4 մանկապարտեզ՝ Մղարթում, Արևածագում և երկուսը Օձունում։ Միասին նախակրթական հաստատություն հաճախում է 209 երեխա։ Շենքային պայմանները տնօրեն Մանե Մայիլյանը գնահատում է բավարար։ Շենքային վիճակը բավարար կարելի է համարել, որովհետև այսպայն նրանք տեղակայված են դպրոցի առանձին փոքրիկ մասնաշենքերում, սենյակներում, առանձին ենթակառուցվածք չունենք որպես այդպիսին, եւ Մղարթը եւ Արևածագը դպրոցի շենքում է տեղակայված։ Բայց բարեկար պայմանները, տաք ջուր, լոկալ ջերմություն, նորմալ գույքային որոշակի պայմաններ, վերանորոգում առաջի անհրաժեշտության պայմանները ստեղծված են։ Օձունի մանկապարտեզը երկու մասնաշենքով է, նախկին թիվ 1-ը տիպային շենք է, քարե, նորմալ պայմաններ են, թիվ 2-ը էլի տիպային շենք է կառուցված, բայց երկրաշարժից հետո կառուցված շենքը մի քիչ պայմանները նո բավարար են։ Մյուսինը ավելի լավ վիճակում է։ Լուսամուտի ծածկի հետ կապված խնդիր ունեն նաև լուսամուտի, տանիքի, բակի բարեկարգման խնդիր։ Օձունի նախադպրոցական հաստատություն ՀՈԱԿ-ի ավագ խմբի սաներն են, շուտով դպրոց են գնալու։ Խմբի դաստիարակ Աստղիկ Գալստյանը հավաստիացնում է, որ իրենք ոչնչով չեն տարբերվում քաղաքի մանկապարտեզներից, որովհետև համայնքը փոխում է նոր խաղալիքների, դիդակտիկ նյութերի եւ սննդի հարցերը, սակայն խնդիրներ եւս կան, որոնք իզորու չեն միայնակ լուծելու։ Գույքային խնդիր ունենք, սեղանները արդեն հին են, որ փոխվի, շատ հաճելի կլինի նոր սեղաններ ունենալ։ Գույքը, պահարաններ, սեղաններ։ Շենքի վիճակն էլ բարվոք չէ, երկրաշարժից հետո հրատապ ծրագրով կառուցել են մոլդովացիները, հիմա դարնապրած է, համայնքային բյուջեի միջոցներն էլ բավարար չեն, որ մեծածավալ վերանորոգումներ անեն, բայց կարողանում են ինչ-որ չափով լուծել ներքին կահավորանքի, հարդարման, խաղալիքների ձեռքբերման խնդիրները։ Ունեն նաև հատուկ կարիքներով երեխաներ, սակայն մասնագետների կողմից գնահատված չեն։ Երեխան պետք է համար լինի առական, եթե նա գնահատված է։ Մեր ծնողները գյուղում խուսափում են երեխաներին տանել համապատասխան կենտրոն գնահատել, որպեսզի նա համարվի խնդիրներ ունեցող երեխա։ Ասենք արտաքինից մենք գիտենք, որ երեխան ունի խնդիր, նաև ծնողը գիտի, մեթոդիստը, դաստիարակները աշխատում են այդ ուղղությամբ, բայց գնահատված երեխա որպես այդպեսին մենք չունենք մանկապարտեզում։ Օձունի նախադպրոցական հաստատություն ՀՈԱԿ-ի տնօրենը ուրախությամբ տեղեկացնում է, որ տարեստարի ավելանում է մանկապարտեզ հաճախող երեխաների թիվը ու ենթադրում։ Ես մտածում եմ, որ ծնելությունն է բարձրացել, թե ծնողների վստահությունը ավելի մեծացել մանկապարտեզի նկատմամբ, ոչ թե վստահություն, այլ կարևորություն են տալիս որպես առաջնային ուսումնական հաստատություն, կարևորություն են տալիս ումասայական բնույթակրում, համարյա թե կարող եմ վստահաբար ասել, որ Օձուն համայնքի 99% երեխաները տարիքային համապատասխան պարտադիր հաճախում են մանկապարտեզ, համարյա չհաճախող երեխա չունենք։ Ուշագրավ է, որ փոքր բյուջե ունեցող համայնքում, թեկուզ եւ միավորված, մանկապարտեզ երեխաները հաճախում են անվճար։ Համայնքային ենթակայության բոլոր մանկապարտեզներն անվճար հիմունքներով են գործում։ Երբեւե վճարովի չի եղել Օձունում մանկապարտեզը։ Ավական ու որոշում կա, համապատասխան որոշում, որ անվճարը լինելու այն է շարունակ անվճարը։ Մինչդեռ մարզկենտրոն Վանաձորում անվճար մանկապարտեզը միայն նախընտրական խոստում է եղել բոլոր ժամանակներում, բայց որոշ մանկապարտեզներ հաճախող երեխաների ծնողները այլ պահանջներ ունեն։ Օրինակ Վանաձորի թիվ 4 հոակ հաճախող երեխաների ծնողները լսել են,
որ կառավարության սուբվենցիոն ծրագրերում ներառված է նաև իրենց մանկապարտեզը, սակայն ավականու որոշ անդամների բոյկոտի պատճառով նիստ չի գումարվում։ Սուբվենցիոն ծրագրով կար համար 4 պարտեզի շենքային կառուցում, դե նշանակում էր, որ լինի շենք, կլիներ նաև ընդհանուր ջերուցում, որը փրկություն կլինի, սակայն հետո իմացանք թաղամասի համար, ամբողջ թաղամասի համար։ Եվ սակայն հետո իմացանք, որ տեղի չի ունեցել նիստը, դրա հետևանքով շենքի կառուցման այդ ծրագիրը փաստորեն չի հաստատվել։ Եվ դա շատ տխրեցրեց մեզ, որովհետև դա իրոք շատ կարևոր է եւ մեր երեխաների եւ նաեւ ծնողների համար, թաղամասի համար, որովհետև շատ ծնողներ կան, որ զուտ շենքային պայմանները հաշվի առնելով, դա կարևորելով, երեխաներին տանում են հեռու թաղամասեր։ Շրջում ենք մանկապարտեզում ու զարմանում, միթե ավականու որոշ անդամներ ընդամենն իրենց մասնակցությամբ եւ քվյարկությամբ չեն ցանկանում կյանքի կոչել կառավարության սուբվենցիոն ծրագրերը, որոնք ուղղված են Վանաձոր քաղաքի մասնավորապես 2 տնակային պայմաններում գործող մանկապարտեզների շենքերի կառուցմանը։ Վանաձորի թիվ 4 մանկապարտեզ ՀՈԱԿ-ի այս ժամանակավոր շինությունը 34 տարի փոխարինել է երկրաշարժից տուժած հիմնական շենքին։ Մեզ ուղեկցում է տնօրենը եւ փորձում է դրականը պատմել։ Տնակն է արդեն ժամկետնած եւ 34 տարի օգտագործվել է, սակայն դրամադրվել է 5 տարով եւ ինձ թվում է, սա մենակ միայն իմ ուժերով կամ միայն համայնքի ուժերով անգամ ինձ թվում է հնարավոր չէ մանկապարտեզը շենքի ուրեմն վերակառուցել եւ սուբվենցիոն ծրագիրը շատ լավ տարբեր ակեր, որպեսի ազատվենք վերջապես այս մեծ խնդրից, որ այս թաղամասի ընդհանուր խնդիրն է, եւ պահանջարկը կամ մանկապարտեզից այն ծնողները, որոնք որ հաճախում են, իսկապես շատ գոհ են, սակայն շատ մեծ ջանքեր է պահանջում, որպեսի թե ջերուցումը երեխաների ապահովվի, թե տաք ջուրը ապահովվի, թե անվտանգ առօրյա կազմակերպվի, անվտանգ ապրելակերպ լինի երեխաների համար, եւ այդ սուբվենցիոն ծրագիրը շատ լավ ծրագիր էր, սակայն ցավոք չգիտենք կիրականանա ծրագիրը, թե ոչ։ Տիկին Մխիթարյանը ցուցադրում է պատի լուսանկարները, կատարած աշխատանքները միաժամանակ հավաստելով։ Այս շենքում այլևս ներդրումներ կարծում եմ, որ իմաստ չունի անելու եւ հնարավոր չի խնայողություն, այնքան լինում է խնայողություն, ես աշխատում եմ այդ խնայողություն միջով վերջի կոպեկ օգտագործվում եմ մանկապարտեզի համար, սակայն դա այն գումարը չէ, որ կարելի է ինչ-որ հիմնական պայմաններ ապահովել երեխաների համար, եւ իմաստ չեմ տեսնում այլևս ինչ-որ բարեփոխումների։ Այս շենքում մանկապարտեզը գործել է նաև COVID-ի պայմաններում, չունենալով կոմունալ պատշաճ պայմաններ։ Աշխատակիցները եւ երեխաները նույն սանհանգույցից են օգտվում։ Ինքը շատ նուրբ եւ խոցելի թեմա է, բայց ստիպված այդ մարդիկ, ինձ թվում է դա մի քիչ նուրբ թեմա է, բայց ինձ թվում է պետք է շեշտել եւ կարեւորագույն թեմաներից է, որ աշխատակիցների համար անկան սանհանգույց չկա, իսկ դա բնական պահանջ, այսպես ասած, երեխաների սանհանգույցից են օգտվում։ Վառելիքը, վառելափայտնամեր, ջերուցման համակարգ ընդհանուր չունենք։ Փայտենք ձեռք բերում անտարտտեսությունից եւ փայտով ջերուցում ենք։ Ինքներդ եք տեսնում, թե պատոհանները ինչ հնամաշ են, 34 տարվա կյանք ունեն այս պատոհանները, նորմալ չեն փակվում եւ կարելի ասել կան պատոհաններ, որոնք չեն էլ բացվում ընդհանրապես եւ վտանգավորել են։ Այսինքն Աստված մի արածը, եթե հրդեհը լինի, մեծ մասը ընդհանրապես չի գործում։ 2021 թվականին Լինտրեյսի Ամերիկայի դեսպանը, Հայաստանում Ամերիկայի դեսպանը այցելել էր մեր մանկապարտեզ, որպեսզի տեսնի այն գույքը, որը որ տրամադրել էր հենց դեսպանատան կողմից։ Նա եւս ծանոթացավ մեր պայմաններին, սակայն այդ պահին միայն գույքով կարողացան աջակից լինել, չգիտենք թե հետո ինչպես կլինի, սակայն գույքն է մեծ, շատ մեծ օգնություն էր մանկապարտեզի համար, յուրաքանչյուր ներդրում այս մանկապարտեզի համար սպասված է եւ մեծ սիրով ընդունվում է եւ գնահատվում է, շատ կարեւոր է։ Ինչ խոսք, շենքային պայմանների բարելավման պայմաններում նվիրատվություններն ավելի ներկայանալի կլինեն, ասում է տնօրենը, եւ շարունակում, փորձելով փոքրինչ փոխել տպավորությունը, խոսելով իր միջոցներով խնայողություններով իրականացած աշխատանքների մասին, որոնք իրականում մեծ չեն, բայց կարևոր են։
Փորձել ենք օր առաջ կբայլավել գույքը, սնունդը եւ ընդհանրապես առօրյան երեխաների 6 ամսվա ընթացքում փոխել եմ գույքը, այս հնամաշ գույքը փորձել ենք երեխաների առօրյան ինչ որ ձևով բարելավել, սակայն պայմանները, տնական պայմանները չեն թույլ տալիս, որպեսզի ավելի լիարժեք տեսք ապահովել եւ խնամ կապավել երեխաների համար։ Շարունակում ենք քայլել Մանկապարտեզում ու լսել Տիկին Մխիթարյանին, որ հնարավորությունն օգտագործելով խնդրանքով եւ կոչով դիմում է համայնքի ավականու այն անդամներին, ովքեր գուցե չեն իմացել իրենց Շենքային պայմանների մասին։ Բոլորիս մեղքն է, որ այսօր այս երեխաները այս պայմաններում են եւ բոլորս պետք է կոչով դիմենք, որպեսզի նման մանկապարտեզներ չլինեն Հայաստանում։ Սա քաղաքականության հետ ոչ մի առնչություն չի կարող ունենալ, բոլորն է գիտեն մանկապարտեզի վիճակը, պայմանները, շատերը եկել են, շատերը ծանոթ են, խնդրում եմ թող գան իրենց աչքով տեսնեն, ցանկացած բարեխիղճ մարդ տեսնելով պայմանները, տեսնելով այս բալիկների գեղեցիկ ճպիտներն ու աչուկները հաստատ կցանկանան, որ այո, սուբվենցիաներ եւ եթե նույնիսկ սուբվենցիա չէ, ինչ որ բարեգործական կազմակերպություններ լինեն, բոլորն է կցանկանան եւ ճիշտ կգտնեն, որ մանկապարտեզը իսկապես այս պահին առաջնային ուրեմն կառուցվող մանկապարտեզների շարքում պիտի անպայման դասվի։ Աստված, որ այդ ծրագիրը իսկապես ի կատարածվի եւ այս տարի արդեն շինարական աշխատանքները սկսվեն։ Մանկապարտեզի աշխատակիցները եւ երեխաները նույնպես ցանկացան իրենց ձայնը լսելի դարձնել։ Կոչ ենք անում եւ խնդրում ենք մեր ավականու անդամներին մասնակցելու իրենց նպատակադրված նիստին, որպիսի ընդունեն մեր ծրագիրը, որպիսի մեր անմեղ երեխաները ավակ սերունդը, որ մեծանում է, մեծանան եւ ունենան անհոգ մանկություն Շենքային պայմաններով։ Միայն մեր խնդրանքը դա է։ Ես ուզում եմ սիրում մանկապարտեզ։ Մենք Քարե մանկապարտեզ ենք ուզում, որ չմրսենք։